Ցերակիր գարտալը երկխոսություն մնե մեր նախահայրերուն հետ։ Ցերակիր կրությամբ մենք կբացահայտենք ոչ միայն դեղեցություն, այլև մեր հայկական ժառանգության փուն էությունը։ Ես Թամար Սնաբյան Սուրջանն եմ, ծնած եմ Բեյրութ, հայրս քրող խմբակիր ուսուցիչ Բողոս Սնաբյանն է, այնպես որ ես մեծած եմ այդ մթնոլորտի մեջ, քրական եւ մտավորական արվեստի մթնոլորտի մեջ, եւ հավանաբար այդ եղավ, որբեսի ես ընտրեմ այդ ճամփան եւ իմ ասպարեզս, իմ կորձունեությունս ամբողջ ըլլա այդ շրջանի մեջ, ասենք, այդ մարզի մեջ։ Բավական հմդանալի եք արից ունեցա աշխատելու ներգայիս կորձը, որն է Հայ-Հեղափոխական Դաշնակցության արխիվներու գրասենյակը, հրադարակչական բաժինը, ուր աշխատիմ 17 տարիները ի վեր արդեն 18 տարի պիտի թևագողենք, անշուշտ գլխավորությամբ բարոն Երվանդ Պամբուկյանի պատմաբան եւ արխիվներու մասնակետ Դաշնակցության արխիվներու աշխատելու սկսա իբրև դողաշար ցերակիրներու հետ։ Ցերակիրները շարելը եւ ցերակիրներուն հետ որևէ մեկ առնչությունը դժվար մարզ է։ Ես որոշ փորձառություն ունեի անշուշտ բաբայիս հետ շատ աշխատած եմ, մանկութենես մինչև հասուն տարիքս։ Այսինքն մեր դան մեջ ցերակիրներու հետ շփում կար Հակոբ Օշագանի ցերակիրները, Վասկեն Շուշանյան, ինչպես նաև Եդվարդ Բոյաջյան, բավական ծանոթ էի ցերակիրներու աշխարհին, այնպես որ ինձի նորություն, այսինքն անշուշտ շատ հավելյալ նորություն եղավ, երբ աշխատեցա, բայց որոշ չափով ծանոթ էի արդեն ցերակիրներու աշխարհին, ասենք։ Ցերակիրները գարտալու համար քանի մը գեդեր կարևոր են։ Առաջին գեդը նախ պետք է հարուստ բարաբաշար ունենալ, այսինքն պետք է ջանչնալ դարերը, հայերեն բարերը։ Երկրորդ պատմական տվյալները, եթե օրինակի համար մենք պատմության ծանոթ չենք կրնար տվյալ ցերակիրը կամ տվյալ նյութը զեդեղել եւ հասկանալ ինչի մասին է նյութը։ Առավել ցերակիր գարկմը առանձնահատկություններ կան։ Մանավանդ հին ցերակիրներում մեջ կնկատենք, որ օրինակի համար գստղակրեն ություն վերջավորությունը քիծ պիտի ընեն կամ աստված բարը այդ մգտնեն եւ ձամը կովը օրինակ ասոնք պետք է լավ ավես հասկանանք յուրաքանչյուր ոճի տարբերությունները կամ յուրաքանչյուր գրելացեվի առանձնահատկությունները։ Ուրեմն ցերակիրներու նմուշներ կուզեմ ցույց տալ, հետս բերած եմ։ Այս մեկը Քրիստափորեն եւ Սիամանտոյեն ցերակիր մնե, բացիկ մնե ուղված Սիմոն Զավարյանին։ Սիրելիք, երեք սաղ սալամատ դեղ հասա, Ռուբենը լավանում է։ Այսինքն բզդիկ նմուշ մնե միայն կարդալիքս։ Այս մեկը Հայաստանի Հանրապետության հիմնադիր Արամ Մանուկյանի ցերակիրն է։ Սիրելի Ռուբեն, ինչ եղար։ Մի շաբաթ է որ գրել եմ, որ անմիջապես քաս, ինչու նորեն ցենդ կդրեցիր։ Այս մեկը Անտրանիկ Զորավար Անտրանիկի ցերակիրն է, Անտրանիկի ցերակիրն ալ դժվար է, քիչ մը հանելուկի գնմանի, որովհետև շատ հայրենի մեջ վարժ չէ Անտրանիկը եւ իր ոճով կգրե։ Ասի շատ դժվար, ամենադժվար ցերակիրներն է մեր կողմ իմ հանդիպածներս կոնե, Արշակ Վրամյանի ցերակիրը, թեև այս մեկը դարձյալ Դաշնակցության արխիվներու մեջ կգտնվի, բայց Դանիել Վարուժանի ցերակիրն է, շատ հետաքրքրական։ Այս մյուսը Ադոմ Յարջանյանի Սիամանտոյի ցերակիրն է, դարձյալ շատ գեղեցիկ ցերակիր է, հստակ ցերակիր է թեև։ Իսկ այս մեկը, որ Բողոս Սնաբյանի ցերակիրն է, բոլորովին անդիպ է, վաղը 30 տարեկան պիտի ըլլաս անդիպ քիրքեն բզդիկ հատված մնե։ Ունինք այն ջարի մեջ բարդեզներ, ու մեզ իրար մե բաժնող միջոցը ընդամենը 30 մղոն է։ Ցերակիր ըսելով կհասկանանք ցերքի քիրը, մարդոց ցերակիրը, այսինքն նաև ընդունված է ցերակիր գործածել ցերակիր մադյաններու բարակային։
Ահա վասիկ ցերակիր մադյաններու նմուշը որ ժողովրդային լեզվով կգոչվի նարեկ մադյան ողբերգության նմանակ մնե այս մեկը որ 1170 թվականներու նարեկ մնե ուրեմն ահա վասիկ 1173 թվականի նարեկ մնե մադյան ողբերգության որուն քրիչը եւ ծաղկողը Գրիգոր Սկևրացին է Գուզեմ ընթերցել հիշադակարանեն բաժիմը ինչպես գիտենք յուրաքանչյուր ցերակրի ավարտին հիշադակարան մը գլա որու մեջ կգրվի ցերակիր գրողին ծաղկողին անունը որպես հիշադակելի ահա վասիկ հոս ինքը գստե որ ես Գրիգորն եմ հիշադակարանի մեջ ուրեմն ես Գրիգոր գրոնավոր կահանա հետին բանահյուսած եւ գրծեր վարժաբեդած կորձակցությամբ եղբայր իմո ընդրելով Հովաննես կոչեցելով նարեգա մեծապար եւ բարձրաբադիվ ուխտի վանագանի եւ այլն եւ այլն ժամանակին դբրոցներու մեջ շատ լավ սովորություն մգար քեղակրության դասընթաց կար ուղագի քեղակրություն կսորվեցնեին բզդիկներուն իսկ դժբախտաբար հիմա ոչ թե միայն քեղակրությունը վերցվեցավ դբրոցներեն այլև ընդհանրապես ցերակիր գրելը ես կգարձեմ որ շատ սխալ որոշում է այսինքն ցերակիր գրելու սովորությունը հանել դբրոցներեն որովհետև ըստ ինձի ազգային թիմակիցի պահպանման կնպաստե ինչպես նաև ընդհանրապես ցերակիրները ազգային հիշողության պահպանման կնպաստեն եւ շատ կարեւոր է որ շատ լավ եղած է որ ստեղծված է միջազգային օրը ցերակիրներու հատուկ ցերակիրներու միջազգային օր մախտանքս է որ նոր սերունդը գարենա գարտալ ցերակիր հավանաբար դասընթացներ ըլլան թե գարտալու թե վարժություններ անցնելու համար եւ կենտադրեմ որ աստիգա կնպաստե ազգային հիշողության պահպանման եւ անցյալը ներկային կապելու